Վերասնան հրսատեսյան եթերում լուրեր լատվականն է, բարև ձեզ։ Ասկան ժողովն ընդունեց Սևանալճի մասին օրենքում փոփոխություններ մտցնելու նախագիծը։ Այս տարի արդեն Սևանից ավելի շատ ջուր բաց կթողնվի, նախկին 170 միլիոն խորանարդ մետրի փոխարեն 240 միլիոն խորանարդ մետր ջուր կհոսի դեպի Արարատի անդաշտավայր։ Արարատի մարզի բնապահպանության վարչության պետ Հայկաս Տերտերյանը մեզ հետ զրույցում հաստատեց մեծ ջրարի անհրաժեշտության պաշտոնական վարկածը։ Մարզի շատ գյուղեր ոռոգման ջուր չեն ունենա, եթե Սևանից ջրարը չավելանա։ Ինչու է այս տարի մարզում ոռոգման ջուրը սակավ։ Հարցի պատասխանը տվել էին ընդդիմադիր պատգամավորները նախորդային խորհրդարանում, պնդելով, թե պատճառը Արարատի մարզի 162 ձկնաբուծարաններն են, որոնք անբարեխղճորեն սպառում են արտեզյան ավազանի ջրային պաշարը։ Մարզի բնապահպանության վարչության պետը ընդդիմադիրների այս պնդումը հաստատեց։ Ցածրադիր գոտիներում տեղակայված ձկնաբուծարանները սպառում են արտեզյան ավազանի ջուրը, բարձրադիր գոտիների գյուղերն արդեն մնում են առանց ջրի, ասաց նա։ Օրեր առաջ Ազգային ակադեմիայում թեմայի ներանդրադարձել նաև երկրի նախագահը։ Ինչ է առաջարկում, որպես Արարատյան դաշտավայրը չորանա։ Դե դեպքում ամեն ինչը փակենք, ընդհանրապես ոչ հանք օգտագործենք, ոչ ջուր օգտագործենք, ոչինչ օգտագործենք, ասենք այս ամբողջը պահում ենք, բաղը կարող է պետք գա։ Գիտաշխատող Սեյրան Մինասյանը, ով նախկինում ղեկավարել է բնապահպանության նախարարության մոնիթորինգի պոակը, ասում է, Սևանը երիտասարդ լիճ է եւ այո, այն նաեւ ապագա սերունդների համար է։ Ավելացնում է, որ եթե մի քանի ձկնաբուծարան հարյուրավոր խորանարդ մետրերով արտեզյան ավազանի ջուր են անխնա օգտագործում, դրա համար ողջ երկիրը պետք է պատասխան տա։ Բերել փաստի առաջ են կանգնեցել, սա ինչ շանտաժի ձև է ժողովրդի։ Այսինքն ծակել են ջուրը, հանել են, լցել են Արաքսը, գնացել է Ադրբեջան, խոսքը գնում է մի քանի 100 միլիոն խորանարդ մետրի մասին տարեկան։ Այսինքն Սևանից որ այդ հավելյալ ուզում են վերցնեն, դա այդ բաց թողած վատնած ջրի 10%-ն էլ չի կազմում։ Այդ թող մի քիչ քիչացնեն այդ վատնումը, դա շատ ավելի հեշտ միջոցառում է։ Վատ կառավարման մեկ այլ օրինակ՝ մասնագետի հաշվարկով Հայաստանում ջրի կորուստները կազմում են 45-ից 85%։ Սեյրան Մինասյանը իր աչքերով է տեսել, թե խոշոր ձկնաբուծարաններում ինչ տրամաչափի խողովակներով է ջուրը հանվում եւ անխնա օգտագործվում։ Իդեպ Արարատի մարզպետարանից պարզեցինք, որ նորեն սկսել ձկնաբուծարաններում ջրաչափեր տեղադրել։ Մինչև հիմա մեջբերում ենք, որոշներում եղել են, որոշներում ոչ։ Վերադառնալով Սևանին, 40%-ով ջրառը մեծացնելու դեպքում ըստ մասնագետի ջրի մակարդակը կիջնի մոտ 6 սանտիմետրով, ինչին կգումարվի նաեւ բնական պատճառներով ակնկալվող եւս 2-ից 6 սանտիմետրի իջեցում։ Արդյունքում 2015-ի սկզբին Սևանալճի ջրի մակարդակը կարող է մոտ 10 սանտիմետրով նվազած լինել։ Առաջինը պետք է ուրեմն բարձրանա ջրի մակարդակը, երկրորդը պետք է մաքրվի այդ ջրացած կանտարային տարածքը եւ նոր ծածկվելիք տարածքները պետք է արագ, շատ արագ մաքրել եւ պետք է լճում լինի ձուկ, որը սնվի այդ առաջացած միկրոօրգանիզմներով, ջրային կենդանիներով, բույսերով եւ այլն։ Այս երեք գործողությունը պետք է արվի շատ արագ։ Այսօր լիճը կրիտիկական վիճակում է գտնվում։ Հրազդանում երկաթանքի շահագործման դեպքում հրազդանցիները կզրկվեն մաքուր ջրային ռեսուրսներից, ինչպես որ Սևանալճից մեծ քանակությամբ ջրային ռեսուրսներ բաց թողելու հետևանքով կարող ենք խաչ քաշել Սևանալճի վրա։ Այս կարծիքին է առողջ Հրազդան քաղաքացիական նախաձեռնության խմբի անդամ Մովսես Մանուկյանը։ Մենք բնապահպաններս բնավ դեմ չենք երկրի տնտեսության զարգացմանը։ Մենք դեմ ենք երկրի տնտեսության օլիգարխիկ զարգացմանը, այսինքն երբ որ որոշի արտադրության որոշի տեսակ ծառայում է մարդկանց փոքր քանակի խմբերի։ Հանքարդյունաբերությունը ցավոք սրտի այդ տեսակն է։ Հանքահանողը իր հանքահանեց գնաց։ Մենք հիմա պահանջում ենք, որ հանքային նախագծերի մեջ լինի ռեկուլտիվացիոն, հանքի շահագործումից հետո ռեկուլտիվացիոն նախագիծ։ Բայց բոլորս էլ հասկանում ենք, որ հետո շատ դժվար ավելելու հանքը շահագործողին բերել, ասել գիտես, այդ հանքից, որ դու հանել ես այդ փոսորակը, երկաթի հանքի տեսեք խնդիրը ինչու՞ն է։ Այդ բլուրի գագաթից, որը բոլորով տեսնում ենք, չէ՞, 300 մետր լայնությամբ, 150 մետր երկարությամբ եւ 300 մետր խորությամբ փոս պետք է արվի, որտեղից պետք է հանքակարը հանել։ Այդ փոսը ավելի մնալու է այտենց որպես խարան։ Այդ բերվածքային ապարներ եւ հանքակար լցելով այդ իմ ասած տարածքներին մնալու է այտեղ որպես խարան։ Եվ այդ թունավորումները գնալու է հարյուրավոր տարիներով, այսինքն ջրերը լցվելու են այդ փոսի մեջ, այդ խմելու ջրերը վերանալու են, դուք
օրինակ որոնց մեկը պատկերացնում է թե Ռազդանի այս աղբյուրները որ կդրվի Ռազդան քաղաքը ծաղկազոր քաղաքը որտեղից պիտի խմելու ջուր ստանան։ Մենք խմելու ջրի ուրիշ պաշարներ չունենք։ Սա առողջ Ռազդան քաղաքացիական խմբի հերթական այցն էր Կոտայքի տարածաշրջանային քոլեջ։ Ուսանողները խմբի անդամների հետ առաջին անգամ չէին հանդիպում եւ քաջատեղյակ են Ռազդանում առկա բնապահպանական խնդիրներին, այդ թվում եւ Ռազդանի երկաթանգին։ Բնապահպան Մովսես Մանուկյանը ոչ միայն խոսեց երկաթանգի շահգործման հետևանքով առաջացող վտանգների մասին, այլև ուսանողներին հանգամանալից ներկայացրեց Սևանա լճի խնդիրը, որը օրերս արդիական է դարձել։ Կառավարության ընդունած նոր նախագծի շնորհիվ, ինչպես Մանուկյանն ասաց, Սևանա լճի վրա շուտով կարող ենք խաչ քաշել։ Զուգահեռ նախագիծ արվում, որ եթե այս ջրերը աղտոտվի եւ մենք չունենանք այդ խմելու ջրերը, Լճաշենից Ռազդան խմելու ջուր բերեն։ Բայց զավեշտալի է, չէ՞, Լճաշենի տեղը բոլորը գիտեն, Լճաշենի աղբյուրները դա ընդամենը Սևանի ջրերն են, 1 կիլոմետր կամ 1 կիլոմետր քեսը ներծծվում է գալիս է։ Սևանի ջրերը, եթե մի 15-20 տարի առաջ ես հիշում եմ, մենք գնում էինք Սևան, նավարկում էինք, այս Սևանի կենտրոններից ջուրը խմում էինք, անմահական ջուր էր։ Հիմա Սևանի ջրերը այս պահի խմելու չեն։ Սևանի ջրերը աղտոտված են։ Մի քանի տարի հետո եթե այս ծրագիրները իրականանա, Սևանա լճի վրա որպես խմելու ջրի ռեսուրս մենք պիտի խաչ քաշենք։ Ուսանողների հետ շփումն ինտերակտիվ էր, ոչ մի հարց անպատասխան չմնաց։ Մասնավորապես երիտասարդներին հուզում էր երկաթանքի շահգործման առաջիկա ծրագիրը։ Հանկ հավես չի դելու, հանկ աշխատել է 10-15 տարի, իրան վերցնելու են, չեն էլ վերամշակելուց թե չեն ցուլել իրան։ Մեր երկրի համար մեծ խնդիրն էլ հենց հետա։ Բնապահպանների պնդմամբ երկաթանքի շահգործման դեպքում Ռազդանը ծաղկածորը եւ հարակից շրջանները կզրկվեն մաքուր ջրային ռեսուրսներից եւ միայն մեր քաղաքացիներից համար պայքարի շնորհիվ կունենանք խոստումնալից ապագա, հակառակ դեպքում ամեն ինչ կորած է։ Շանակելով բնապահպանական թեման, խոսենք Ռազդան գետի աղտոտվածությունից, հատկապես այն հատվածից, որը հոսում է Ջրառատ եւ Վանադուր թաղամասերով։ Եթե Ռազդան քաղաքում որոշ չափով կատարվում է փողոցների մաքրման աշխատանքներ, ապա նույնը չեն կարող ասել քաղաքին կից թաղամասերի մասին։ Թաղամասեր կան, որ աղպաման չունեն, թաղամասեր էլ, որտեղ տեղադրված են աղպամանները, սակայն մեր մակրակենցաղ բնակիչներն ալարում են 50 մետր քայլել եւ աղբը թափել աղբի համար նախատեսված ամանների մեջ։ Բնակիչները բողոքում են։ Միայն Ազիզ ջան, քեզ կարա, ես օրինակ ուրական ես կոյնե կամ դու կամ ինքը։ Էն ինձ քանի մոշտա զապլապական, չէ, էպականի մոքրի մոտա, ռեմոնտան։ Հետա պոժալուստա, ես իստեր, էն ու տունեն ռեմոնտարած, ես յոշի կսե տրուկ էր, ես ա գիպսը, բերին լեցին, մի թան որի ժողորդն, ես բավորնեն լեցեն տոնեն, յոշի պիրծին տարատերին, ընդիեն, ես ա, ես գիպսել ատեսնեն։ Ռազդան քաղաքի Ջրառատ թաղամասով հոսող գետը Վանադուր թաղամասի մոտ միանում է Ռազդան գետին։ Թաղամասի որոշ բնակիչներ նախընտրում են աղբն այրել, քանի որ այն ոչնչացնելու այլ տարբերակ պարզապես չունեն։ Բնակիչների մյուս մասն էլ նախընտրում է աղբով լի տոպրակները սովորության համաձայն անմիջապես հարակից գետի մեջ նետել։ Երկու դեպքում էլ վնասում են շրջակա միջավայրը։ Աղբն այսօր այրում են բնակելի տարածքներում, բակերում, տնամերձ հողամասերում, փողոցներում, որն անմիջականորեն ազդում է բնակիչների առողջության վրա, քանի որ արտանետված թունավոր նյութերը փոքր քանակություններով տարիներ շարունակ կուտակվում են մարդու օրգանիզմում, չեն քայքայվում եւ ի վերջո հանգեցնում են լուրջ հիվանդությունների։ Եթե երկայնքով ամենուր աղբ է, եւ կենցաղային, եւ շինարական։ Չնայած քաղաքապետանից ասում են, որ Ռազդան գետի հունը ամեն տարի մաքրվում է, այս հատվածում պարզից պարզ երևում է, որ քաղաքապետանի համապատասխան բաժնի կողմից անտեսվել է, քանի որ տարիներ շարունակ գետի հունը չի մաքրվել։ Մաքրուք չի հելել։ Եսի դիտեի քայնը, որտե՞ղ չքայնը։ Ամ ինչ ձևի մոքեն, ինչ էքսկավատորելի, որ էդի մոքեն։ Գետնետված աղբը ու աճած թփերն էլ դժվարացնում են ջրի հոսքը, որի արդյունքում գետի ջուրը բարձրանում է եւ թաղամասի բնակիչներին խնդրի առաջ կանգնեցնում։ Շարունակում ենք թողարկումը այլ թեմաներից։ Հայաստանի ընդդիմադիր դաշտին կամ չհաջողվեց կամ պարզապես ցանկություն չուներ այլ ընդրանքային ԱԺ-ի խոսնակ ներկայացնելու հարցում։ Այս կարծիքին է քաղաքագետը։ Հայաստանում ընդդիմադիր դաշտը չիրականացրեց իր միասնական ճակատով հանդես գալու հնարավորությունը։ Նման տեսակետ հայտնեց քաղաքագետ Ալեքսանդր Մարկարովը։ Ըստ նրա, ազգային ժողովի նախագահի ընտրություններում նրանք կարող էին հանդես գալ միասնական թեկնածույով եւ ցույց տալ իրենց միասնականությունը։ Ըստ էության դա կամ չի հաջողվեց, կամ ցանկությունը ի հայտ չի եկել աս ուժերի մոտ հանդես գալ մեկ միասնական ուժով, ավելին առաջադրումը Բագրատյանի հանդես եկա որպես անակնկալ որոշ ուժերի համար,
որը եւս ցույց է տալիս այն բաժանումը, որը այստեղցան կա ընդդիմադիր դաշտում։ Հա, այսինքն պարզ է, որ այստեղ կարևոր չի կամ պետք չի հիշել օլիմպիական սկզբունքը, որ կարևոր չէ հաղթանակը, այլ կարևոր է մասնակցությունը, բայց գոնե ցույց տալ, որ տվյալ ուժերը կարող են հանդես գալ համախմբված ձևով, նույնիսկ այդ փորձը տեղի չի ունեցել։ Կենսաթոշակների կուտակային համակարգի դեմ բողոքը շարունակվում է, այս անգամ արդեն ուսուցիչների կողմից։ Միս տրկացրեք ուսուցչին, փակելով ուսուցչի բերանը, փակում եք մի ամբողջ սերնդի բերան։ Նման պաստառներով կառավարության 3-րդ մասնաշենքի մոտ ապրիլի 29-ին հավաքվել էին Երևանի տարբեր դպրոցներում աշխատող ուսուցիչներ, որոնք եկել էին պահանջելով, որպեսզի կրթության նախարար Արմեն Աշոտյանը հրաժարվի կրթության ոլորտի աշխատակիցների աշխատավարձերից 5% պարտադիր կուտակային պահումներ անելու որոշումից։ Ուսուցիչներին միացել էին նաև կուտակային կենսաթոշակների պարտադիր բաղադրիչի դեմ պայքարող ԴՄՄ նախաձեռնության անդամները։ Նրանք հայտարարել են, որ կաջակցել բոլորին, ովքեր համարձակություն կունենան դուրս գալ պայքարելու իրենց իրավունքների համար։ Համացանցում օրերս տեղ գտած տեսանյութը, որտեղ փիղը կնճիթով փիղ է նկարում, մեծ դիտողականություն է ապահովել։ Կա ձեր տեսանյութից։ They can pass the pictures by their trams. Yes, and they... No grams. They can live as long as a human life. 80 years to 100 years are the same as human life. Իսկ վերջում եղանակի մասին։ Հանրապետության տարածքում առաջիկա օրերին կդիտվի փոփոխական եղանակ։ Մայիսի 1-ից 4-ը ընկած հատվածում հանրապետությունում սպասվում է անձրև, ամպրոպ և կարկոտ։ Նույն ժամանակահատվածում ջերմաստիճանը կբարձրանա 1-ից 2 աստիճանով։ Այսքան էր այսօր լրահոսը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս առաջարկում մեր հաղորդումներին հետևել նաև ինտերնետային հեռարձակմամբ՝ այցելով www.razdantv.am/kech։ Մեր լրավակ հեռախոսահամարն է 0223 202 92։ Ցտեսություն։